Ոստիկանության Վանաձոր քաղաքի տարոնի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Արթուր Մարտիրոսյանը։ Վերջին անգամ Արթուր Մարտիրոսյանին տեսել են 2018 թվականի նոյեմբերի 6-ին ժամը 19:00-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Մարգարյան 1 տնից դուրս գալիս, որից հետո նրա գտնվելու վայրի մասին տեղեկություններ չեն ստացվել։ Արտաքին նշաններն են. Հասակը 160-ից 165 սանտիմետր, մազերը սև, միջին կազմվածքով, կլոր դեմքով, քիթը միջին, ուղիղ, աչքերը սև, հոնքերն ուղիղ։ Հայքին եղել է կարմիր գույնի կիսաթև բաճկոն, կապույտ գույնի ջինսհետաբադ, մուգ գույնի փակ հողաթափեր։ Արթուր Մարտիրոսյանի մասին տեղեկություններ իմացողներին խնդրվում է զանգահարել ոստիկանության Վանաձոր քաղաքի տարոնի բաժին։ Հեռախոս 202-02-102-23788-093-39-48 հեռախոսահամարներով։